Այսօր լավ ընկերներով գտնվում ենք Կապան եւ մէջտեղի յուշարձանը, եւ ինչպես կտեսնէք, Խստու բնավայրը։ Նժդեհի մասին ինչ ասենք, ազգային հերոս, որու նմանը միթէ բոլոր հայոց պատմութեան մէջ 10 հատ չկայ իր նմանը։ Փառք ու պատիւ քեզի, Նժդեհ, եւ հոս Նժդեհի բան, եւ հոս աս զանգակը, հոս տեղը պահող աս յուշարձանը, ասաւ զանգակը կարող եք զարնել, երեք հատ զարկի, բայց երեք հատ ա զարնեմ։ Աս մէկ հատը Նժդեհի համար, աս մէկ հատը բոլոր անոնց համար, որ զոհուած են ազգ ու հայրենիքի համար, եւ անոնց մէկ հատը անոնց բոլորին համար, որ Հայաստանի համար կը պայքարեն, ազգ ու հայրենիքի համար, մեր արժանապատվութեան համար։ Պատիւ այդ բոլոր հայորդիներուն, որ կը ծառայեն ազգ ու հայրենիքին, անտարբեր չեն մնար իրենց հայրենիքով, ազգով, արժանապատվութեան եւ միայն խօսելով չէ, որ կը ծառայեն ազգ ու հայրենիքի, այլ գործնականօրէն։ Դժբախտաբար, միթէ ժողովուրդի երկու երրորդին հոգի չէ, ըլլայ հայրենիքի մէջ եւ ըլլայ սփիւռքի մէջ։ Եւ կան այդ մէկ երրորդը, որ հայրենասէր է, ատոնցմէ ա, ատոնց գոնէ կէսը տունը նստեր են, իրենք զիրենք հայրենասէր կը համարեն կոր։ Սակայն նրանց երբեք չի հարցնես, եթէ հայրենասէր ես, ինչ ես անում հայրենիքիդ համար։ Նժդեհ, քու երազները կէս չեն մնար։ Խոնարհում ենք բոլորս քո առջեւ, քո ծառայութեան առջեւ։ Դուն, ինչպես ըսի, քո նմանը 10 հատ չկայ։ Դուն, Քրիստափոր Միքայէլեան, Դրոն, Մաշտոց, Տիգրան Մեծ, այդպիսի դասակարգի, այդպիսիների մէջ նստում։ Լիզբոնի տղաքը եւ Կարօտը, Պետոն, Դուշման Վարդանը, Թաթուլ Կրպեյանը, դուք եզակի, եզակի դասակարգի մէջ էք գտնվում։ Մենք տէր կը կանգնենք մեր հայրենիքին, որքան ա դժուար ըլլայ, որքան ա ժամանակ առնէ, մենք պիտի պայքարենք մեր ազգ ու հայրենիքի համար։